Ողջույն աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Մեր մոտ կարելի ասել ժամը արդեն 11:30-ը, 12-ը։ Մաքրություն ենք անում, սառնան նվերեցինք այստեղ, շուտով մեր սառցեխցիկը կբերեն, սառցեխցիկը պետք տեղադրենք սառնարանի տեղը։ Հիմա այստեղ մաքրեցինք սառնարանը, երեխեք ահավոր վիճակում էր գտնվում, երկար ժամանակից չէի մաքրել, վերջին անգամ կարծեմ ձեզ հետ եմ մաքրել։ Ամեն դեպքում սպեղծրեցինք ինձանից, երեխեք ջան, ձեզ խորհուրդ, երբեք սև սառնարան չգնեք կամ սառցեխացիկ, ահավոր տանջանք է, պետք է ամեն օր սեզպես մաքրեք, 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 միացեն սկպնում եք, ձեր մատի տեղը մնում է, տեսեք, մի խոսքով, աստեղ ավելի ապահովա, ընդեղ երեխեքը անընդհատ ձեռնահարում են, միշտ կարելի ասել կեղտոտ վիճակում էր գտնվում, միշտ, մաքրելուց հետո ընդամենը 2 րոպե էր տևում, որ մաքուր էր մնում։ Իսկ հիմա աստեղ արդեն ապահովա, դուրը շատ լավ փակ է, չեն կարա բացեն փակեն փոքրերը, մենակ մեծերը կարող են օգտվել սառնարանց։ Այդպես, հիմա ամեն ինչ դասավորենք, տեղավորենք, պետք է գնամ այսօր հավերը բերեմ, պետք է զանգեն էլ, Գյորգին տանն ա մնացել, աշխատանքի չի գնացել, որպեսզի այդ ամեն ինչը կազմակերպենք, կանենք միասին։ Ինչ եմ ուզում ասեմ, ձեզ բոլորիդ հիանալի օր եմ մաղթում, մեզ էլ հիանալի օրվա շարունակություն։ Արագ-արագ պատրաստվեցի աղջիկներս, մի թեթև դիմահարդարվել եմ, այսպես վերաներ, ինչպես տեսնում եք մատիտ, շատ շոգա, չեմ սիրում այդպես դիմահարդարվել տանը, հատկապես եթե գործ ես անում, որովհետև հոգնած ջարդված դիմահարդարում եմ, մի տեսակ է ինչ, ինչքան էլ ուզում ա դիմահարդարվես, չի տրամադրում, քրտնում ես փոշի մոշու այդ ամբողջ դիմահարդարումդ։ Հիմա գնում ենք ճուտերը բերենք, մազերս այս անգամ երեխեք շոկոլադ եմ ներկել, մի տեսակ երևում ա գույնը, մեկ ինչ սիրուն ա, լույսի տակ մի տեսակ ուրիշա, տարբեր գույներ ա գցում, բայց սենց շատ սիրուն ա, այն զիլ սևը կոտրեցի, շոկոլադ է, տեսեք սենց ուրիշ գույնը, այս լույսը ընկնում ա վրեն, լրիվ ուրիշ գույն ա դառնում։ Այդպես աղջիկներս, Էրիկ էլին այն ա խաղացնում, Արսենին քնացրեցի, ահավոր հոգնեցինք առավոտ շուտ, միջև տեղափոխեցինք, լվացինք ամբողջ սառնարանը գործմուրց, հիմա գնանք ճուտիկներին բերենք, ու տեսնենք ինչ ենք անում, գնացինք երեխեք ջան։ Բարձր ու վաղտը գցել են անգելատեղ էլի։ Եկու ժամը այդ լողա, ոստերի սնախ խուտը ախտես կանդես, երեկ ժամը։ Ես ոստան, ես ոստան ավիչ չեմ ապտա, ես ճամպենը չեմ գիտա։ 37 տարեց։ Հնա լավա, հարևանից ոչխարները հրգում ենք, արես են հոտը ուտվ են մաքրում ենք։ Սարվ ենք, հարում ենք։ Մեծա, բայց հողամասը։ Հա։ Հողի պրավեր։ Հեշտ տվին։ Հերթի մեջ ենք երեխեք ճան։ Ինչի մեջ ենք։ Հերթի մենքի մեջ ենք, հերթի մեջ ենք, վերջինը մենք ենք։ Տեղերը դրեցինք, երեխեք ջան, հիմա ձեզ տեղերը ցույց կտամ, ինչպես բացեցի։ Հիմա ես գոմ Արիա ջան, ես գոմ եմ։ Գերենուտ։ Իրանց ստարտն է, էսի։ Սկիզբ է, էլի։ Արա գիտրոք։ Աղջիկներս, մեկ խոհանոցի դեմ գտնվում ա ոչ նորմալ դեպքում։ Մակարո։ Ի՞նչ տամ։ Մակարո։ Ի՞նչ տամ մակարոն։ Մակարոս մանգալու։ Ա, մանգալու, չէ բալես։ Հարսիկին գործի են դրել, ասում են պետք է բորշ է թես ես սող, հարսիկն է բորշա է թով, որ այն դանակա, կաղամք են հատվեցիք, հայնում, ու կնա մանգալու ես, ահարսիկը կգա, տակ երեխեք ճան, ինչ ենք անում, բորշ ենք եպում ես, ոյցոր,
Աննան ու սկսեց ճաշը թողեցի իր վրա։ Ասի ես գնամ գործան։ Մաքրությունը իհարկե դերպես չի վերջացրել։ Էս ասացի խցիկը կհասնի տեղ։ Գնացին ծուտիկներին բերեցին, տեղավորեցին, հիմա երեխի դեղերը ցույց կտամ։ Դրսում է, էլի։ Երկու տեսակի դեղ են տնում, որպեսզի առողջ լինեն մեր ճուտիկները։ Էս երեխեք մի քանի ամսա, երկու ամիսա, երեք ամիսա պահում ես ու մորթում։ Որպեսզի ամեն անգամ չգնանք խանութից մի սառնելու, մենք մեր ձեռքով կաճացնենք եւ տնական միս ունենանք, կարելի ասել։ Էս տնական փոխը չի կտրնել աղջիկներս։ Ուզում եմ իմանամ, եթե այստեղ երեխաները մինչև 8-րդ դասանը դասի են գնում եւ քաղաքացի չեն, թույլատրում են մինչև 11-րդ դասից հետո իրանք քննություն տալ, թե ոչ։ Բայց մի հատ դրեք, եթե փորձառուներ ջան, տեսնենք ու գիտենք, տեղեր կա, որ չեն թույլատրում, ասում են, թե պարտադիր քաղաքացի լինի նոր քննությունը հանձնել դպրոցի։ Բայց իմաստով, նա եթե երեխան ընդունում են դպրոց, ոչ քաղաքացի վիճակում, հետո երեխան մեծանում է, պետք է քննություն տա, որպեսզի դպրոցը ավարտի։ Ինչու չեն թողնում, որպեսզի երեխան քննություն տա։ Եթե այդպես է, եթե քաղաքացիություն չունի, ինչու են ընդունում դպրոց։ Այստեղ կարծեմ ես որքանով որ հիշում եմ, երեխան քննություն ա տվել, հիշում եմ աղջիկ երեխա է քննությունը տվել, վերջացրել է դպրոցը, վերջացրել է, հետո այստեղ քաղաքացի ա դարձել։ Հիմա մի հատ քննում եմ ձեր մոտ էլ, ասեք, տենց օրենք կա թե չկա, թե մենակ ինչ որ մենակ այդ վայրում ա, որտեղ որ չեն թողում երեխեն քննություն հանձնի, այն պատճառով որ ինքը քաղաքացիություն չունի։ Ես ինչ չես տել երեխեք, կարտոֆիլը դրել եմ, վերցրել ու չեմ սրբել։ Ահա, հիմա կարտոֆիլը լվանամ եթե վազերկեմ։ Գյուրգին է ճուտիկների հացով զբաղված, լուսը պետքա իրավարենք, երբ շաբաթից հետո արդեն ինչպես գիտեք ես գնում եմ Հայաստանում, երկու դասերը վերջացնի, մեր զակրաններ գա ու նոր գնանք Հայաստան։ Ճանապը չգտա երեխիք, ճանուրը ին ճանապը շատ սուրեց մեկնապաստակի, այսօր շատ լավ ընտիր եղանակ այդ էլ տող տոքը մի քանի օր էր երեխեք իրար հետևից այսպես անձրև էր գալիս, իսկ հիմա շատ լավ ա։ Սիր Սամիթ։ Մենակ Սամիթ ա։ Համենները պել է։ Համենները ա դու սկե։ Համենը հա, երեք ցանել եմ երկու լավ մարդ։ Երկու լավ մարդ։ Լավ է, որ ամեն ինչ տանից ալին։ Հա, շատ լավ ա։ Շուտով մեր հողամասի կաղամբնել կլինի։ Ես ես կաղամբներ կի ցանել։ 130 օրվա կաղամբ երնում է։ 130 օրը 4 ամիս։ 4 ամիս, մի մայիսն է, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, սեպտեմբերի վերջ։ Հա, իցանեմ, առանցին մարգիր կա, դենց իրանով դե հատիկ հատիկ կծեմ տոսկա։ Դենց հետ սանում են կարծեմ հատիկ հատիկ։ Չէ, շիտիլ են ենում։ Հա։ Ընտենանք որ շիտի։ Ոյնակ հա, իմ եկերը շիտի կա, բայց կարծեմ նրանց մեջ կա գլուխ կաղամբ։ Ես սպիտակ կաղամբ ա, ես կաղամբ ի ծա, ընկերազա։ Հանդիստերը կպետա։ Հա, շատ լավ։ Ամեն ինչն է կբաց է, ողի անձրեր շատ ախերջծրե։ Մեկ անձրև էինք ուզում, չեր գալի, չեր գալի, հետո որ արդեն ջրի հարցը լուծեցինք, մի անգամից անձրև եկավ։ Նոր պետք է խփենք, հա։ Խիալացու, մաման մոտ նա։ Ո՞տի չեմ ուզում ոտքայլու։ Չի ուզում մանգալ, առուս է ուզում մանգալ։ Մամա մոտնա բավես։ Երես չի մնացը։ Ադամներն է երեխը։
Իրադարձին արդեն արդեն նատան ուներ 7 ամսական։ Իմի երեխի կտարի 3 ամսական է, նրա նորատան է։ Երիկը 10 ամսական է կոր։ Հրայիս տարի 3-ի նորատան համեր։ Ուշան, ուշու բապճան են բանչ, ինչև իմի իրադարձին։ Մարի անել ուշան ես, բայց շատ շուտ փչացավ։ Ասմեն հենց ուշահանը չպչացավ։ Երբ մի եկան եմ իպճացելա։ Միջերթը մի արմեն ատամները չի փոխեսավ թազայա, արսենի ատամները լավներ, արմինեինը չէ, իմս չէ, նայաց երը խողատան։ Ես ատամ չում եմ, իմ անմաս զորի բապանք։ Հենա, գորի ատամները սաղ իրանը։ Ահա բերդը չի չկաշում։ Մարդա կաշում, մարդա չի չկաշում։ Հանք բանցումից ա։ Հանցի պակացությումից ա։ Արսենի նոր օպերացիաներ ու ժամանակ ես բժշկինասի, որ հենց լացումը ուշկանցնում ա։ Ասավ էդ կարցից ա։ Կարցիները տվեցին, հիմա որ լացումը էլ ուշկը չի անցնում։ Բադերն են գալիս, գիտեն իրանց համար են բերել, բայց դեն ապաստակի համար ա։ Հայսյանք մեր նապաստակին էլինա, էլինայի հետ է մեկ էլ, հայսյանք նապաստակ այստեղի չի պախնի, մի փոքրտանք, կարտոֆիլն է հետո կտանք, այկ ինչպես է ուտում, մալադեց, չի գիտեմ աղջիկա թե տղայա, նապաստակին կերակրեցինք, իմա գնում էինք ծոգոլ ուտելու և հյուրասիրեմ իմ հատուկ հղի հետևորդուհիներին և ոչ միայն հղի գրել էին աննա ճան մի բուր ծոգոլ ուղարկեք մեզ մոտ, մեր մոտ չկա, էսա ուղարկեմ աղջիքներս, դու կուզեք ես չուղարկեմ, էս է մեր թթի ծառնա երեխեք ճան, սպիտակ թութա, շատ համեղ մուրաբակ լինի, կոմպոտ, նայք ապսոս այստեղ չեմ լինելու, ահա, տեսեք, մինիս կարող ենք գինի պատրաստել, կարկուտ է եկավ ու տեսեք ինչ արեց, հոլոր թպեր եչպես ծակցկեց, իմա մնում այկեսը հավակին, որպիսի պակինք, ես էլ երեխեք ճան, ծիրանից հոգոլը, հատուկ ձեզ համար սպասեք, մի հատ պոգեմ, ես ուտեմ դուք տեսեք, մոտիկ լինեք, կուղարկ է աղջիկներս մեծ սիրով, լնայք, ահհմ, երեխեք ճան, ես կարծեմ կարկուտի շնորհիվա, որ ես ձևա դարել, ունենց համով այրեխեք, սերտեղն էլ եմ ես ուտում, մոտիկ լինեք, կուղարկ է մեծ սիրով, լիքը նորություններ ենք աղջիքներս ծանել, տենկել, ըստեղ սալատն է, տեսեք, ըստեղ վարունգն ենք ծանել, նայք, վարունգը, այնտեղ ծմերուկը, այնտեղ դդումը, դդմիկը, ստեղ ինչ ենք ծանել, ստեղ մեր ընկույզն է, տեսեք, ստեղ երեխեք ճան կաղամբը, նայք հարևանի հավերը մեր հողամասի, դե հավ են գալիս են գնում է, կարտոֆիլը, լոբին, գարոխը, արդեն լավ մեծացել է գարոխները, տղտեղները, սմբուկը, էլ ինչ կար է աղջիկներս, լոլիկը, մի խոսքով ամեն ինչ կա, ինչ ուզեք, ոյ կարտոֆիլը կարծեմ ծաղկել արդեն, լայկեք գնանք տեսնենք, քանի դեռ մեր սարցեխը ծիկը չեն բերեմ, միասին մենք
Այստեղ մանգանք, տեսնենք ինչ կա, չկա։ Նայեք կաղամբները։ Ծաղկելա։ Նայեք։ Այնտեղ կարծեմ արևածաղիկ է դուրս եկել։ Դեռ մենակ ստեղա ծաղկել։ Էլինա։ Ախ, ես ինչպես վեր կենամ գնամ, ես ամեն ինչը թողեմ ու գնամ։ Անես, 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 վերջում չկարողանաս անես։ Մնում այստեղի լոբուբուկը հավաքենք։ Ես մի երկու օր հետո արդեն կհավաքեմ։ Ու այդպես կգնանք։ Շատերը գրում են Աննա ջան, մենք բուկը հավաքել ենք, նոր ենք ցանել, էլ բուկ չենք հավաքում։ Բայց դե երեխի ջան, չգիտեմ ինչի, մենք միշտ ցանել ենք, հետո ենք բուկը հավաքել։ Աստեղ էլ Էրիկիս դասընկեր ու տատիկը ասեց, մենք բուկը հավաքում ենք, նոր ենք ցանում, ավելի հեշտ է լինում, բուկ չեք հավաքում։ Բայց դա մեն դեպքում մենք այսպես ենք սովորել։ Ցանում ենք, հետո նոր բուկը հավաքում ենք։ Այստեղ Գյորգին արդեն դզում է։ Ուզում եմ աշնան կարտոֆիլ ցանենք, որ ուշ հավաքենք, հա, աշնան հավաքենք։ Ահա։ Ունել հարևանի հավերը։ Այդպես երեխեք ջան։ Ինչո՞ն։ Բերեցին երեխեք ջան, մեր սառցախցիկը դուռը հանել ենք, որպեսզի կարողանանք ներս տանել։ Այսքան մեր տուն են բերել։ Ասում ա չէ։ Ինչը տեղադրես։ Հա, դուռը։ Փասի, ինչի՞ որ անունը։ Հայեր։ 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 Ես պատմեմ նյուսնա։ Չկա ձերքան։ Էդը սեր չեն տա, իրանք տեղը չգիտեն էլ։ Իսկ ես չնկատեցի դե բանկա։ Ոչի բառ մի ասնեմ։ Բառը իրանք կճոգեն։ Դե։ Բացի։ Ես նոր ափոշի եմ, հեսա միած սրտեմ երեխեք ջան, միած բացիր։ Գյորգի ջան, տեսեք, ասենք շնորհավորող չտես։ Բոլորի ցանկանում կարողanak ձեր բերենք։ Ես քանի կիլո անոց։ 300 քանի լիտր անոց ավա։ Հա։ Իսպես։ Քսին ասեք, ես մտածեմ։ Մնում է այստեղ լարը բերենք, որպեսզի մի մետրա, չէ՞։ Մետրից ավելա։ Քանի որ մենք սևից արդեն կուշտ էինք, որոշեցինք սպիտակը վերցնել։ Սևը ահավոր է երեխեք, պետք է ամեն անգամ փայլեսնես, փայլես։ Սպիտակն է պետք է մաքրես, բայց ինչքան էլ մաքրես, սևի նման չի լինի։ Ասել էսպես ինքը գտավ իր տեղը։ Այստեղ մի հատ նկարապահանջվում սիրուն, որ դրսից տուն մտնես, սիրուն լինի։ Ես հասկանում եմ, որ սաղջիկներս ասել էսպես։ Հենց նոր բերեցին։ Ոյ, ես էլ իրա դանակն է, որ եթե սառը ցավակի մաքրես։ Հիմա ինչ ենք անում, սուրճ ենք դնում եւ վայելում։ Գնում ենք խանութ գանք։ Խանութ։ Հա։ Այնտեղ որ բուդի կուպիտ։ Հաց, պաղպաղակ, հեսա Աքսաննան ամեր տուն գալիս։ Ասի արի, մագարիչ ունենք խմելու, ուտելու, նշելու։ Խմելու սուրճ խմելու, էլ երեխեք ջան։ Ես Գյորգին, Էրիկը գնում ենք խանութ գանք։ Բարև Գյորգի ջան։ Բարև, բարև։ Ես բարև հետևորդներս։ Վլոգ ինչ սկսել եմ նկարահանելը։ Ողջույն ժողովուրդ։ Ես մի անգամ ցույց բարև եմ։ Երեք էսօր։ Ա, որ եկել, չէ, ես այսօրվա վլոգի մասն եմ խոսքս։ Հա։ Ոնց է ժողովուրդ ջան, ի՞նչ կա, չկա։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Պայման։ Շատ լավ։ Անես քեզ։ Քո հերը խոսի։ Լավ է, ով լավ ու տակ եղանակա։ Мам. Хай ջան։ Я что-то тут положил здесь. Вот это вот. Մեր հարևանուհիներն են։ Ունես լավն են։ Շփող տատիկներին։ Աքսաննա Սմաննա կարկուտը իմ
Սաղ լոլիկը, պղպեղը, սաղ ավիրելա։ Չէ։ Հա։ Շիթիլ ունեք, թե չէ։ Ասի արի ունենք, համ գտանես, համ էլ կսրճենք։ Հիմա գալիս է։ Միջև գամ մենք շուտ գնանք խանութ գանք։ Խաղողի հետ թերևները սաղ ավիրելա։ Մերն էլ ինչպես տեսակ։ Հա։ Խաղողը բերվին է։ Դա Գնաց ինք երեխեք ճան, հա ճան։ Դրա մինտի պլանքը ничего не назовём։ Հա ո՞տեղ շատ են, բալես, այդքան անուն որտեղից դու որոշես։ 30 հատ անուն դե։ Ընտրի։ Ինքը կընտրի, հեսա կգնա 10 ժամ կգրի։ Շատ սիրում եմ։ Երազումս երեխեք, օցեր էին շարված, խաղալիք։ Գյորգին ասում է, ձեր չտաս օցեն։ Ու Ոնց եղավ, մեկը վերցրեց ու սկսեց այդ օծը աշխուժանը, ոչ թե խաղալիք է, այլ իրական օծ։ Այստեղի օծը ինչ ես տեսել եմ, երեխեք, այլ ասել ամեն քշեր երազումս օծ եմ տենում, թե վախեցել եմ, թե ինչ, անդադ օծ է գալի երազումս։ Ինչ-որ հետաքրքիր տեղ էին գնացել ես Գյորգին երեխեքը, ուտեղ մարդիկ էին հանգստանում, բան։ Ուտենց գնացինք, որ մենք էլ հանգստանանք ու ճանապարհին այդ օծերին տեսանք։ Վախեցած վեր կացել, չտեսա վերջին չայրնում։ Մի փոքր մասը երազից սպակմեցի։ Գնացինք։ Հա, շրջագայություններ էին գնացել։ Երեխեք ջան, տուն եկանք, պաղպաղակներ են գնել։ Տեսեք ինչ եմ գտել նորից։ Ասեց համով պաղպաղակներ այս երեխեքին, այսին մեզ հաց և ես հեղուկից, ես վայլբրեսով ինչ արժեր? 255 Ակսան տատիկին ճամփու դրեցինք։ Ինչու եմ ասում տատիկ, որովհետև ես վերջես ատակտի տատիկ դարձել։ Մենք իրեն տատիկ դարձրեցինք։ Հիմա գնում ենք տուն։ Գնում ենք, ասում եմ, հարսիկ վազի։ Սնփալս այնքան վազեցի, արդեն շունչս կտրում, այսպես ենք նիհարում, այսպես։ Ամբողջ օրը երեխաների հետևից վազում ենք։ Այն օրն ասում եմ, լավ նիհարել եմ, էլի եմ ուզում 2 կիլոգրամ նիհարեմ, ելեն ասում է, լուր ես նիհարում, էլ տեղ չկա նիհարելու։ Բայց դե վազում։ Մի անգամ ծեղի եղանակը ցրտեց։ Հասան տուն արդեն, նայ։ Տատիկը փակել է։ Աղջիկներս, պատրաստվում ենք հաց ուտել, մեր բորշը արդեն պատրաստ է, ինչպես տեսակի արդեն կտրատեցինք, բայց ես չեփեցի, Մարիայի ձեռներն է գալիս, հենց տեսման նկարանում եմ, միանգամից ձեռները բերում եմ, այնպես որ երեխեք ջան, մեզ բարյախորժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Ջան, եկել եմ խաղողի թղթերը հավաքելու, տերևները, որպեսզի տանենք և դոլմա փաթաթենք, սառցեխցիկ ուղարկենք, քանի որ շատ է մեծացել, արդեն մի անգամ հավաքել ենք։ Հիմա նորից մի հատ էսպես թեթևացնում ենք, ամենամեծերն են վերցնում։ Այ էսպես, տեսեք, արդեն քանի որ ունենք սառցեխցիկը, մի անգամից իրեն կխաշենք և կտեղափոխենք սառցեխցիկը, այդպես չենք տեղափոխի շշերի մեջ, լինի, չլինի, սևանա, չգիտեմ, մի անգամից կուղարկենք սառցեխցիկ, շատ փոքրերին ձեռք չեմ տալիս, իրանք էլի տեղ ունեն մեծանալու, միայն մեծերն եմ հավաքում, այստեղ սամիթ է երեխեք ջան, զգուշոր եմ պետք է գնամ, որ չջարդեմ, դա այստեղ կարծեմ էլ չկա, սկեսուրս հավաքել է, հիմա ցույց կտամ ինչքան եմ հավաքել այսօր, այնքան նուրբ է երեխեք, լստեն այք կարկուտի ինչ արել, բայց ոչինչ, փոքրից կվերցնենք, կտնենք և կփաթաթենք, ոչ ենք թող այսպես փչանա, ես չեմ ու դուք եք, դուք կթողնեիք, ոչ, աննա ջան, կհավաքենք, ես էլ եմ հավաքում։
Ափսոսը։ Նայք, այսօր այսքանը հավաքել եմ։ Ստեղ հիմա ես նորից կդասավորեմ։ Այս էլ սկեսուրս է հավաքել, արդեն հողամասից, հա, այնտեղ ինչպես տեսակ ունենք, այն որ ասում է Պոգեմ, ասում է չի աղջիկ ջան, հոդուխել արչես, այդեղից է հավաքել։ Հիմա իրան թեթև կխաշենք ու կտեղափոխենք սառցեխցիկ։ Աղջիկներս, ձեզ կհրավիրեմ տոլմա ուտելու միասին, ամեն ինչ տնական, հայկական։ Մենք այստեղ ստեղծել ենք փոքրիկ մեզ համար, այսպես Հայաստան, ու ամեն ինչ կա։ Բա, երեխեք ջան, այստեղ հավի դեղերն է, այսինքն այդ հավերի, այս մեկը, այս մի տուփը բացում ենք միլիտր ջրով, ամեն օր պետք է տանք միլիտր ջուր, իսկ այս նորից հավերի համարը, էլի միլիտր ջրով բացում ենք կես միլին ու տալիս ենք ճուտիկներին, որպեսզի առողջ լինեն։ Աղջիկներս, խաղողի տերևները արդեն կարելի ասել խաշել ենք, աղով եմ խաշել, այնքան որ գույնը փոխել է։ Հիմա այսպես անգամ էլ սենց։ Հա, այսպես տեղափոխում ենք սառցեխցիկ։ Սիրուն տեղափոխում ենք ծննդային տոպրակների մեջ եւ տեղափոխում սառցեխցիկ։ Հիմա տեսնենք քանի տոպրակ դուրս կգա։ Այստեղ արդեն քանի հատ կլինի, ոտ մոտավորապես։ Լիքնա չէ, մոտ ծանրը, մի կիլոյ ա կարծեմ։ Չէ, եկայ։ Հա։ Մի տոլմի երևի։ Այսպես աղջիկներս, այսպես փառում ենք, որպեսի ջուրը դուրս գա։ Ու սիրուն տնում ենք ու տեղափոխում սառցեխցիկ։ Դրան սառեցնում ենք։ Դե սառցնում ենք, հա։ Սարցախցիկ ունենալ շատ լավ բան, ատես, տանջվի, լսնես։ Պանկեքից հետո չորանաչ, գիտես ինչ եղնի, ենը մի անգամից սարցախցիկ։ Դե ես շշերի մեջ եմ լսնում, հարմարա, աղով են են լսնում։ Աղով են են ենում, բայց ես չեմ ենում, կերադասում եմ թտու դրած։ Թթու դրած էլ լավ, մորկուրը թթու էր դնում, հիշում՞ ես։ Մորկուրը դրած, այդ էս սոյանսն էլ մորկուրից արծրա։ Մորկուրը թթու էր դնում։ Ես այսօր զանգի քուրս մեջը չէր։ Մորկուրս կեսուրիս քուրը։ Միշտ իրանից էինք բերում տոլմա փթատում ստապրապոր։ Միշտ պեշ։ Չէ։ Հա։ Ես հիշում եմ։ Աղջիկներս, այսպես սիրուն։ Ոնց են աշխատում, ով աշխատի, նա կուտի։ Մենք այսօր ուզում եմ հիշեմ, զավոտ նոր աշխատում ենք։ Դուք փթաթում եք սենց։ Հա, դիրքը դնելու մոռացել եմ։ Ոնց։ Ոնց էին դնում, հետո շարում ենք, կոլոնում ու ձերկով սենց տրորում ենք, սենց երկար, սիրում, դուրս էր գալում, տակը սենց կլոր, իրա ձերը ոտով փունջ։ Հա։ Ես մոռացել եմ։ Անցած տարի չէ՞ կար, թե նախանցած տարի։ Մոռացել եմ, մենձություն բան լավ բան չի։ Թե չէ, հիշել լավ էր։ Ես դնեմ։ Վերջացնենք նոր երեխեք ջան, հանգիստ կոֆե կխմենք, հայ ջան։ Եվ դա դու ոյ, մոյ մանետկա։ Այն ապխողը է տալիս։ Իր ատամները հերթով ընկնում է, դնում ատամները բարձի տակ։ Իրան ով էր, անուն ինչ էր, հուրի Ֆերի, Ֆեյա, Ֆեյա։ Իրան գումար են բերում։ Մանետկա են բերում։ Սուզիս գցեց։ Մեծացանք։ Ձեռից ընկել էր։ Սա ընդավ ծոցս, նայն մեն ծոցը չկան է, կրավատ միջ ման եմ կալում չկան է։ Ատամները։ Ատամը հալացում, այսին ձերեխա էր։ Հիմա ես դիտնեի բարձի տակ, որ բարի Ֆերին ընձի ոսկի տակ։ Հա, բարի Ֆերին, հա։ Էրիկին էլ էլի։ Հետո կրավատի տակից կդա։ Է հա, չփայ մայես տունը, էս դրամ ռուլիներից ունեի դեղին թոզը։ Հա։ Դնե երեխիս բարձի տակը, սեյանազիս բարի Ֆերին կեզի բերել։ Է։ Թուրքիս ու չի սարի դիխել։
Լավնա, չէ, վրաները կգրենք խաղողի թուփ ու կտեղափոխենք, որտեղ լիքն ունենք, էլի։ Հա, խաղողի տերև ասեմ թուփ, հա, էլի։ Էսի հեր, իսկ կերևա։ Հա, երեխեք ջան, կանի տոպրակ եղավ, 5? Տոպրակ։ Հա։ Լավ չէ, փակվեր։ Չէ, բացեր մնա։ Ունես ծանր երեխեք։ Հա, իմացի, որ տնենք եփենք հացը։ Ինչ ես ուզում։ Ուտա։ Ուտյոն, սյո։ 5 տոպրակ։ Հապիցի։ Ահա, ուրախություն ով է։ Հապիցի։ Հապիցի։ Ու լույս մարազիկ կա։ Գնացինք երեխեք ջան։ Հա։ Միա տարի Գյորգի ջան բացի։ Պապա։ Ինչ եմ արա։ Ես կարելի այս կողտան է։ Չոր դիրան ադան։ Դոր, դոր, դոր։ Հորջան ուրասակ ուրախ բեր։